մեծ գումարներ վաստակելը անկասկած մեծ վարպետություն է պահանջում, սակայն դրան ճիշտ տիրապետելը մեծագույն արվեստ է։ Նա հերատես մարդ էր, հերատես, բայց ոչ մարգարե, քանզի չէր կարող կանխագուշակել իր հետնորդների ճակատագիրը։ Չվախենալով ռիսկից նա ձեռք է բերում ոչ շահութաբեր նավթահանքեր, որոնք միարժամանական սկսում են հսկայական եկամուտ ապահովել։ ,1899 թվականին հիմնվում է Մանտաժև և Քո նավթարդյունաբերական և առևտրային կազմակերպությունը։ Շուտով նրանք կպատկանեն մի քանի համաշխարային նավթային ընկերությունների բաժնետոմսեր, որոնցից մեկը կլինի Նոբել եղբայրներ ընկերությունը։ Այդ տաղանդավոր գործարարի ընկերությանն է պատկանել Կասպյան նավթի շուրջ 66%-ը։ 1899-ից 1909 թվականներին ընկերության հիմնական կապիտալի ծավալը հասնում է 22 միլիոն ռուբլու, դառնալով Ցարական Ռուսաստանի պատմության ամենախոշոր նավթարդյունաբերական ընկերությունը։ Գործարարին սկսում են անվանել «Նավթային արքա»։ Իր ժամանակի ամենահարուստ մարդկանցից մեկը, ռուսական կայսրության խոշորագույն նավթային մագնատ, ազգությամբ և կոչումով հայ և մեծագույն բարեգործ, Ալեքսանդր Մանտաշև, 1842-1911. Մանտաշևի ունեցվածքը ժառանգում են նրա 4 որդիները, որոնցից առավել հայտնին էր Լևոն Մանտաշևը, նույնպես հաջողակ գործարար, որը սկզբում կարողանում է բազմապատկել հորից ժառանգած ունեցվածքը։ Նրանց ողջ ընտանիքը խենթի պես տարված էր ձիերով, Լևոնը նույնիսկ գնել էր մի քանի զտարյուն նժույգ և իրեն առավել դուր եկացի թամբին էր կարգել Ամերիկայից ժամանած ճանաչված ձիավորի։ Համաշխարհային մրցավազքերից մեկի ընթացքում Լևոնը հսկայական խաղադրույք է կատարում իր սիրած ձիու վրա և բոլորի համար անսպասելիորեն հաղթում։ Դրա շնորհիվ նա զգալիորեն բազմապատկում է իր ունեցվածքը, ինչից հետո նվաճում ձիասպորտը և դառնում աշխարհի ամենաճանաչված մարդկանցից մեկը։ Մինչդեռ Մանտաշև կրտսերը սիրում էր չափազանց ճոխ և շռայլ կյանք վարել։ Լևոն Մանտաշևին է պատկանել էքսցենտրիկ միլիոնատեր ինտելեկտուալ Նիկոլայ Ռիբուշինսկու պատվերով կառուցված մոսկովյան հայտնի սև կարապ առանձնատունը, որը նա մեկ գիշերվա ընթացքում թղթախաղով պարտվել էր Լևոնին։ Ռիբուշինսկին նաև հաջողացրել էր այդ նույն գիշերվա ընթացքում հրաժեշտ տալ իր Ռոլս-Ռոյսին, այն նույնպես հանձնելով Մանտաշևի որդուն, ինչի արդյունքում Լևոնը ձեռք է բերում երկրորդ Ռոլս-Ռոյսը, անթույլատրելի ճոխություն, քանզի նույնիսկ ցարը մեկ Ռոլս-Ռոյս ուներ։ Ձիերը մեր ընտանիքի թուլությունն են։ Իհարկե կանանցից հետո։ Ողորմութին արա, աղա ջան։ Աստուծ տա։ Աստուծ թող քիզ տա, ուրդունի լիս տաս, աղա ջան։ Չէ, մի չէ, մի հատ էլ ջոկ բուղալտերի բացիմ քեզ համար, որ պերեչիս լենի անիմ։ Աստուծ տա, լիսա թող դիմ ու դիմ քիզ տա։
ցանկանակ այսօր։ Բերեք այն ամենը, ինչ կա այդտեղ։ Հայտնի միլիոնատեր Ալեքսանդր Մանտաշևի որդին է։ Մի հատ տեսնեմ որն է։ Նայի, Կասպյան ավազանի նավթահանքերի զգալի մասը սրանց հորն է պատկանում։ Այն իր ծավալով զիջում է միայն Նոբել և Ռոչիլդի եղբայրներին։ Դրա համար չգիտի նավթափողերը ոնց քամուն տա։ Տեսար դրան, այն մատուցողի գրպան ինչքան փող դրեց։ Խնդրում եմ մի չքնաղ երաշտություն։ Ես ինչ կցանկանաք։ Ես ձեր ճաշակին վստահում եմ։ Տիկնայիկ և պարոնայիկ։ Այսօր ինձ համար հիասքանչ օր էր։ Մեր ձիերը լավագույնն էին։ Իսկ Ռիբուշինսկու, Սև Կարապը և նրա չքնաղ երկաթյերն ժույքը այսու հետ ծառայելու է մեզ։ Դա, в этой жизни везёт только дуракам и женщинам. Եվ այդ կապակցությամբ ուզում եմ, որ բոլորդ ինձ հետ քեֆ անեք։ Այսօր հյուրասիրում եմ ես։ Ну что ж, выпьем за дураков. Ձեր հաջողությունների կենացը, թող ձեր նման մարդիկ չպակասեն։ Շնորհակալ եմ հարգելիս։ Քեֆ ենք անում այսօր։ Իսկ լսել եք այդ պատմությունը, որ սրահորը մի անգամ ռեստորանում շփոթում են չքավորի հետ և որոշում են թանկարժեք շամպայն պատիվ տալ։ Հետո? Բայց երբ պարզվում է, որ դա Ալեքսանդր Մանտաշևն էր, բոլորը ապշում են, թե ինչու է իր տղեն այսպիսի շռայլություններ թույլ տալի, երբ հայրը ընդամենը մի աման լոբով ճաշ է պատվիրում։ Մի խոսքով, տենց էլ շամպայնը չընդունեց։ Ասեց, իր որդին Մանտաշևի պես հայր ունի, իսկ ինքը ով ա։ Նրա նմանները հողերը պինդ-պինդ պահելուց բացի սուր լեզուն է, տակը չմնաց։ Ոչինչ, տղեն տեղը հանում է, չգիտի հոր փողերը ոնց ասի։ Հա, բայց արանքում մենք ենք հաշվում, դա էլ որ տողոպես փողերը շփել, մենք ամենուր ձրի քեֆ կանեինք։ Սրանց համար դա ինչա, մեկը չեն սնկանա։
Հարգելիներս, միացեք մեզ, գուցե միասին վայելենք այս հիասքանչ երեկոն։ Սիրով, սիրով, պարոն Մանթաշև։ Անպայման, պարոն Մանթաշև։ Մեզ սրավիլ են, խնդրեմ Մանթաշև։ Եվ կարծում եմ, դեմ չեք լինի, որ փորձենք այս ռեստորանի ամենաթանկարժեք և լավագույն շամպայնը։ Նման գրավիչ առաջարկից հրաժարվել այդքան էլ հեշտ բան չէ։ Խնդրում եմ մեզ մեկ արկղ ձեր լավագույն շամպայնից։ Դրեք սեղանին։ Սեղանին։ Այո, այո, սեղանին։ Եվ ինձ բերեք մեկ թաս։ Թաս։ Ես ճիշտ հասկացած ես։ Այո, շատ ճիշտ հասկացաք, ինձ բերեք մեկ թաս։ Դրեք հատակին։ Եվ կխնդրեմ բոլոր շշերը բացեք։ Չլինի թասով է ուզում շամպայնը Գիտեք, շատ հետաքրքիր զգացողություն է, ոտքերը դնել մի հեղուկի մեջ, որի ընդհանուր արժեքով շարքային քաղաքացին կարող է մի տարի ապրել։ Ես ձեզ շնորհակալ եմ։ Ինչի համար, պարոն Մանթաշև։ Միայն մի բանի, որ դուք ինձ ստիպեցիք հասկանալ։ Հայրս երբեք չի հասկացել, թե ինչի մարդ իր վրա պետք է ավել գումար ծախսի, քան դա նրան հարկավոր է։ Փոխարենը նա համարում է, որ իր ունեցվածքը դա միայն իր հարստությունը չէ, այլ իր ժողովրդի։ Այն վեր նա ռեստորան է գալիս ու շատ համեստ ճաշ է պատվիրում։ Դա դեռ չի նշանակում, որ ինքը չի կարող իրեն այսպիսի ճոխություններ թույլ տալ։ Դրա փոխարեն նա ավելի մեծ ու ավելի արժեքավոր ճոխություններ է իրեն թույլ տալիս։ Իր գումարները ախնա ծախսում է բարեգործությունների վրա։ Իր ունեցվածքով կիսվում է կարիքավոր մարդկանց հետ։ Ու կարծում եմ, որ դա ավելի գնահատելի է ու ավելի ողջունել։ Ցավոք ես դա նոր հասկացա։ Կամ երևի չհասկացա։ Բոլշևիկյան հեղափոխությունից հետո ամեն ինչ գործանվում է։ Բաքվի նավթարդյունաբերությունը պետականացվում է։
Լևոնը մանևրելով սպիտակների, կարմիրների, դաշնակների, անգլիացիների, ֆրանսիացիների միջև, մասնակցելով տարատեսակ քաղաքական ծրագրերի, փորձում է վաճառել իր ձեռնարկությունները արտասահմանյան ընկերություններին։ Նա նույնիսկ շարունակում է այդ գործը Ֆրանսիա գաղթելուց հետո, մինչդեռ բոլորը հասկանում էին, որ նա օդ է վաճառում։ Նրան բավական լավ ճանաչել է խորհրդային գրող Ալեքսեյ Տոլստոյը, որն իր չնայած խորհրդային ամեծ, սակայն ճշմարտության բեկորներ պարունակող գաղթյալները վեպում բավական վառ գույներով նկարագրել է Լևոն Մանթաշևին։ Նավթային մագնատ, առանց առանձնակի ջանքերով ձեռք բերված միլիոնները վատնող անձնավորություն էր, որն ուներ անսպասելի երևակայություններ, բարձրահասակ բարետես երիտասարդ։ Նա զբաղեցնում էր Ելեսեյան դաշտերի ամենաթանկարժեք հյուրանոցներից մեկի Կարլտոնի առանձնասենյակները, և միայն այդ հանգամանքն էր դեռ ապահովում իր վարկային գիծը հաշվապահական մանր գրասենյակներում, ռեստորաններում և դերձակների արհեստանոցներում։ Սակայն վարկատուների շրջապատը ավելի ու ավելի էր սեղմվում, խեղդելով նրան գիշերային մղձավանջի պես։ Լևոն Մանթաշևը մահանում է 1954 թվականին Փարիզում, լինելով հասարակ տաքսու վարորդ։